Մինչ իմ վերջին շունչը ես չէի ուզում խոսել դրա մասին, ասում է Վարդան Սարգսյանը, ում ձեռքերը դեռ դողում են, հիշելով 1924 թվականի այն գիշերը, երբ տեսավ Ալեքսանդր Մյասնիկյանին Երանի Մրոմ փողոցներից մեկում, անծանոթ կնոջ հետ։ Սարգսյանը, ով այն ժամանակ աշխատում էր ՀԿ Կենտկոմի շենքի պահպանության մեջ, որոշեց լռել, վախենալով իր կյանքից։ Բայց ինչու այդքան վախ։ Ինչ էր տեսել այդ մարդը, որ 95 տարի լռել է։ Ով էր այն կինը, որ կարող էր իր ներկայությամբ վտանգել խորհրդային Հայաստանի առաջին ղեկավարի կարիերան։ Այս երեկո մենք կլսենք 3 հոգու ցուցմունքները, ովքեր Մյասնիկյանի ներքին շրջանակում էին, որոնք հիմա, առաջին անգամ տասնամյակներ հետո, պատրաստ են պատմել ճշմարտությունը, այն սիրո մասին, որը կարող էր փոխել խորհրդային Հայաստանի ամբողջ պատմությունը։ Սարգսյանը հիշում է այդ գիշերը մանրամասնորեն։ Դեկտեմբերի 15-ը, 1924 թվական, ժամը 2-ն անց էր։ Երանի Աստաֆյան փողոցում։ Կենտկոմի շենքից 3 քառակուսի հեռավորության վրա, նա պահպանության հերթն էր անցնում։ Ցուրտ էր, ձյուն էր տեղում, փողոցներում գրեթե ոչ ոք չկար։ Հանկարծ տեսավ ծանոթ կերպարը, մութ վերարկու գլխարկով։ Մյասնիկյանն էր։ Կողքին կանգնած էր կին, Սթիվանիով։ Նրանք խոսում էին նվազ ձայնով, բայց Սարգսյանը հստակ տեսավ, թե ինչպես Մյասնիկյանը բռնեց այդ կնոջ ձեռքը։ Վարդյանը վախեցավ։ Նա գիտեր, որ Մյասնիկյանը ամուսնացած էր Սոնա Դավթյանի հետ, նման տեսարանը կարող էր վտանգավոր լինել ինչպես Մյասնիկյանի, այնպես էլ իր համար։ Նա արագ թաքնվեց դռնախուլում, սպասեց, մինչ երկուսն էլ հեռացան։ Հաջորդ օրը Սարգսյանը պատմեց իր մոտ ընկեր Հակոբ Գրիգորյանին, ով նույնպես աշխատում էր Կենտկոմում։ Գրիգորյանը լուրջ նայեց նրան, շշնջաց. «Մոռացիր այն, ինչ տեսար։ Եթե ուզում ես ապրել, երբեք ոչ ոքի չպատմես»։ Բայց Գրիգորյանն ավելացրեց մի բան, որը Սարգսյանին դարձրեց ավելի հետաքրքրված. «Դու միայնակը չես»։ Ով տեսել է նրանց։ Բայց բոլորը լռում են։ Ով էին այն մյուսները։ Քանի հոգի գիտեին այս գաղտնիքը։ Ինչու ոչ ոք չխոսեց։ Գրիգորյանը հիմա 98 տարեկան է, բնակվում է Երանի կենտրոն թաղամասում։ Նա հիշում է, որ 1924-1925 թվականներին Կենտկոմի շենքում շշուկներ էին տարածվում Մյասնիկյանի մասին։ Խոսում էին, որ նա հաճախ հանդիպումներ ուներ մի կնոջ հետ, ով գրող էր։ Բայց անունը ոչ ոք չգիտեր կամ վախենում էին ասել։ Մի օր, 1925 թվականի հունվարին, Գրիգորյանը պատահաբար լսեց զրույց 2 բարձրաստիճան պաշտոնյաների միջ։ Նրանք խոսում էին, որ Մյասնիկյանին պետք է զգուշացնել, կանգնեցնելու այդ հանդիպումները։ Մոսկվան արդեն հարցեր է տալիս, ասաց նրանցից մեկը։ Ինչ հարցեր էր տալիս Մոսկվան։ Արդյոք ՎՉԿ-ն հետում էր Մյասնիկյանին։ Եվ ինչու այդքան մտահոգություն, մի սիմպլ ռոմանի պատճառով։ Երրորդ վկան, Աստղիկ Հովհաննիսյանը, ով 1920 ականներին աշխատում էր Երանի գլխավոր գրադարանում, հիշում է այլ մանրամասներ։ Նա պատմում է, որ մի գարնանը 1924 թվականին Մյասնիկյանը եկավ գրադարան, խնդրեց բոլոր գրքերը մի կոնկրետ հայ գրող կնոջ մասին։ Հովհաննիսյանը զարմացավ, քանի որ Մյասնիկյանը սովորաբար ռուսերեն գրականություն էր կարդում։ Նա տվեց նրան մի քանի գիրք, հետեց, թե ինչ է ընտրում։ Մյասնիկյանը վերցրեց բանաստեղծությունների հատորը, խնդրեց չգրանցել գրքի վերցումը։ Ես այն կվերադարձնեմ անձամբ, ասաց նա։ Բայց գիրքը երբեք չվերադարձավ։ Հովհաննիսյանը հետագայում փորձեց հիշել, թե որ հեղինակի գիրքն էր, բայց անունը մոռացել էր։ Կամ մոռացել էր չուզենալու պատճառով։ Այս 3 ցուցմունքները միասին ստեղծում են պատկեր մի ռոմանի մասին, որը խորհրդային իշխանությունը փորձեց թաքցնել։ Բայց ով էր այդ գրող կինը։ Ինչու այդքան գաղտնիություն։ Եվ ամենակարևորը, ինչու Մյասնիկյանը, ով ամուսնացած էր, ուներ 2 երեխա, ռիսկի դրեց իր ողջ կարիերան մի սիրո համար։ Արդյոք սա պարզապես ռոմանտիկ պատմություն էր։ Թե ինչ որ ավելին։ 1920 ականների Երանը փոքր քաղաք էր։ Բոլորը բոլորին ճանաչում էին։ Եվ երբ Ալեքսանդր Մյասնիկյանը դարձավ հայկական ՍՍՎՉԳ-ի նախագահ, ապա Հայաստանի կոմունիստական կուսակցության առաջին քարտուղար, նրա կյանքը դարձավ հանրային։ Յուրաքանչյուր քայլ, յուրաքանչյուր հանդիպում, յուրաքանչյուր խոսք գրանցվում էր։ Մյասնիկյանը գիտեր դա։
Նա հենց ինքն էր կազմակերպել ՎՉԿ-ի աշխատանքը Հայաստանում գիտեր բոլոր մեթոդները։ Այնպես որ եթե նա որոշեց գաղտնի հանդիպումներ ունենալ մի կնոջ հետ, ապա կամ շատ զգույշ էր, կամ շատ հուսահատ։ Մարիամ Մուրադյանը, ով 1920-ականներին Միասնիկյանի քարտուղարուհին էր, հիշում է մի դրվագ, որը միշտ մնացել է նրա հիշողության մեջ։ Հունիսի 8-ին 1924 թվականին Միասնիկյանը ստացավ նամակ։ Կապույտ ծրարով, գեղեցիկ ձեռագրով։ Նամակը նրան բերեց անծանոթ տղամարդը, ով ասաց, որ պետք է անձամբ հանձնել։ Մուրադյանը տեսավ, թե ինչպես Միասնիկյանը կարդաց նամակը, նրա դեմքը շփոթվեց։ Նա արագ թաքցրեց նամակը գրպանում, հրամայեց, որ այլս նամակներ չընդունի այդ մարդից։ Բայց Մուրադյանը նկատեց, որ հաջորդ օրվանից Միասնիկյանը ավելի հաճախ սկսեց գնալ հանդիպումների, որոնց մասին ոչ ոք չգիտեր։ Ո՞մ հետ էր այդ հանդիպումները։ Ինչ էր գրված այդ կապույտ նամակում։ Խորհրդային Հայաստանում 1920-ականների սկզբին գործում էին մի քանի հայտնի գրող կանայք։ Շուշանիկ Կուրղինյանը, ով բանաստեղծություններ էր գրում հայրենիքի ազատության մասին։ Զապել Եսայանը, ով աշխատում էր Խորհրդային Հայաստան թերթում, գրում էր սոցիալիստական ռեալիզմի ոճով պատմվածքներ։ Սիրանուշ Գալստյանը, ով թարգմանում էր ռուսական գրականություն։ Եվ Մարիետա Շագինյանը, ով արդեն հայտնի էր ռուսերեն գրող բանաստեղծ։ Բայց ո՞րն էր Միասնիկյանի սիրուհին։ Գաղտնի արխիվները, որոնք բացվեցին 1991 թվականից հետո, ոչ մի հստակ անուն չհիշատակում են։ Բայց կան փաստաթղթեր, որոնք ակնարկում են առանց մանրամասների։ 1925 թվականի փետրվարի 12-ին ՎՉԿ-ի ներքին զեկույցում նշվում է. ընկերուհի Միասնիկյանի մասնավոր կյանքում կան հանգամանքներ, որոնք կարող են վնաս հասցնել կուսակցությանը։ Բայց չի նշվում, թե որոնք են այդ հանգամանքները։ 1925 թվականի մարտի 3-ին մեկ այլ փաստաթուղթ ասում է. անհրաժեշտ է ուժեղացնել վերահսկողությունը ընկերուհի Միասնիկյանի շուրջը։ Ինչու՞։ Այդ զգուշացումները ինչ վտանգ էր տեսնում ՎՉԿ-ն։ Հետաքրքիրն այն է, որ 1925 թվականի ապրիլից հետո այդ զեկույցները դադարում են։ Կարծես թե ինչ-որ բան փոխվել է։ Կամ խնդիրը լուծվել է, կամ ավելի խորն են թաքցրել։ Բայց Սարգսյանը, Գրիգորյանը, Հովհաննիսյանը պնդում են, որ հանդիպումները չդադարեցին։ Պարզապես դարձան ավելի գաղտնի։ Գրիգորյանը հիշում է, որ 1925 թվականի գարնանը Միասնիկյանը սկսեց ավելի հաճախ գնալ Ծիծեռնակաբերդ, որտեղ ոչ ոք նրան չէր հետում։ Եթե այդպես է, ո՞վ էր այդ կինը, որի համար Միասնիկյանը պատրաստ էր ամեն ինչի։ Պատմությունը դառնում է ավելի հետաքրքիր, երբ մենք տեղեկանում ենք, որ Միասնիկյանի կինը, Սոնա Դավթյանը, նույնպես գիտեր այդ մասին։ Նրանց դուստրը Կարինեն շատ տարիներ հետո 1960-ականներին մի հարցազրույցում հիշեց, որ մայրը հաճախ էր լաց լինում 1924-1925 թվականներին։ Մայրս երբեք չխոսեց դրա մասին, բայց մենք, երեխաները, զգում էինք, որ ինչ-որ բան սխալ էր, ասում է Կարինեն։ Արդյոք Սոնան բողոքել էր, թե լռել էր, փրկելու համար ընտանիքը։ Եվ ինչու Միասնիկյանը չթողեց իր կնոջը, այդ մյուս կնոջ համար։ Հարցերը շատանում են։ Եվ ամեն մի նոր ցուցմունք ավելացնում է խորը շերտ այս խորհրդավոր պատմությանը։ Բայց ճշմարտությունը։ Արդյոք մենք երբեք իմանանք, թե ով էր այդ կինը։ Միասնիկյանի անձնական գրադարանը, որը պահպանվում է Հայաստանի ազգային արխիվում, պարունակում է գրքեր, ձեռագրեր։ Մեծ մասը քաղաքական ուղեցույցներ, տեսական աշխատություններ են։ Բայց կա մի փոքր հատված, բանաստեղծություններ։ Եվ ոչ պաշտոնական, ոչ հայտնի հեղինակների, այլ հայ գրող կանանց բանաստեղծություններ, որոնք ձեռագրով են։ Ո՞վ է գրել այդ բանաստեղծությունները։ Եվ ինչու Միասնիկյանը պահել է դրանք այդքան զգուշությամբ։ Արխիվի աշխատակից Նելի Պետրոսյանը, ով տասնամյակներ աշխատել է Միասնիկյանի փաստաթղթերի հետ, հիշում է մի օր, երբ նա գտավ հին ծրարի մի նամակ։ Նամակը չէր ստորագրված, բայց բովանդակությունը ակնհայտ էր։ Սիրո նամակ։ Ալյոշա, մեր հանդիպումները դարձել են վտանգավոր, բայց ես չեմ կարող առանց քեզ, գրված էր հայերեն։ Պետրոսյանը փորձեց պարզել, թե ով է ուղարկել այդ նամակը, բայց ոչ մի անուն, ոչ մի հասցե։ Նամակը թվագրված էր 1924 թվականի դեկտեմբերին։ Նույն ժամանակը,
երբ Սարգսյանը տեսավ Միասնիկյանին այդ կնոջ հետ գիշերը։ Հայաստանի գրական միության արխիվներում կա մի ցուցակ 1920 ականների գրող կանանց, ովքեր մասնակցել են գրական երեկոների։ Ցուցակը թերի է, քանի որ շատ փաստաթղթեր կորել են 1930 ականների ճնշումների ժամանակ։ Բայց մի քանի անուններ կան. Շուշանիկ Կուրղինյան, Զապել Եսայան, Ծիրանուշ Գալստյան, Մարիետա Շագինյան, Լուսիա Բալյան։ Պետրոսյանը համեմատեց այս ցուցակը Միասնիկյանի գրադարանի բանաստեղծությունների հետ։ Ոճը համընկնում էր Շուշանիկ Կուրղինյանի հետ, բայց չկային հստակ ապացույցներ։ Շուշանիկ Կուրղինյանը ծնվել էր 1876 թվականին Թիֆլիսում։ Նա գրել էր բանաստեղծություններ, պատմվածքներ հայրենիքի ազատության մասին։ 1920 ականներին նա բնակվում էր Երանում, մասնակցում էր գրական շրջանակներին։ Նա ամուսնացած էր, ուներ 3 երեխա։ Բայց 1925 թվականից հետո նրա բանաստեղծությունները դադարեցին հրապարակվել։ Ինչո՞վ։ Արդյոք նա էր այդ գաղտնի սիրուհին։ Եվ եթե այո, ինչու դադարեցին հրապարակումները։ Կամ հավանաբար Զապել Եսայանը։ Նա աշխատում էր Խորհրդային Հայաստան թերթում, ավելի մոտ էր Կենտկոմին։ Նա գիտեր Միասնիկյանին անձամբ։ Եվ համաձայն մի աղբյուրի 1925 թվականին Եսայանը անհայտացավ Երանից մի քանի ամիս։ Նա հայտնվել էր Թիֆլիսում, կարծես թե բուժման համար։ Բայց ինչից բուժում։ Արդյոք նրան հեռացրին Երանից, որպեսզի ստիպեն Միասնիկյանին մոռանալ նրան։ Գաղտնի ոստիկանության զեկույցներում 1920 ականների կան նշումներ, որ ՎՉԳ-ն հետում էր մի քանի գրող կանանց։ Նրանց մեղադրում էին նացիոնալիստական տրամադրություններ ունենալու մեջ։ Բայց իրականում նրանց հետում էին ուրիշ պատճառով։ Կասկածում էին, որ նրանցից մեկը կապ ուներ Միասնիկյանի հետ։ Բայց ով էր այդ կինը։ Վերադառնանք Մարիամ Մուրադյանի ցուցմունքին։ Նա հիշում է, որ 1925 թվականի ապրիլին Միասնիկյանը ստացավ նամակ Մոսկվայից։ Նամակը կարդալուց հետո նա դարձավ շատ լարված։ Մուրադյանը լսեց, թե ինչպես Միասնիկյանը հեռախոսով խոսեց իր ընկերոջ հետ, ասաց. «Ես պետք է դադարեցնեմ դա, այլապես ամեն ինչը կորցնելու եմ»։ Ինչից է խոսքը։ Արդյոք Մոսկվան սպառնում էր նրան։ Եվ ինչու։ Միասնիկյանը, ով այդքան հզոր էր Հայաստանում, վախենում էր Մոսկվայից։ Պատասխանը գտնվում է 1925 թվականի հուլիսի մի փաստաթղթում։ Այդ փաստաթուղթը ՎՉԳ-ի ներքին գաղտնի զեկույցը, ասում է, ընկերուհի Միասնիկյանի անձնական կյանքը դարձել է խոչընդոտ նրա աշխատանքի համար։ Անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել։ Ինչ միջոցներ։ Փաստաթուղթը չի նշում։ Բայց շատ արագ 1925 թվականի օգոստոսին Միասնիկյանին նշանակեցին Լեզգինստանի, ներկայիս Դաղստան, ներկայացուցիչ։ Նրան հեռացրին Երանից։ Հեռացումը Լեզգինստան չէր կարիերայի բարձրացում։ Ընդհակառակը, դա էր նվազում։ Միասնիկյանը զայրանում էր։ Նրա նամակները կնոջը, Սոնա Դավթյանին, լի էին դառնությամբ։ Նրանք փորձում են ինձ հեռացնել, բայց ես կվերադառնամ։ Գրել էր նա 1925 թվականի սեպտեմբերին։ Բայց արդյոք իր հեռացումը կապված էր այդ գաղտնի ռոմանի հետ։ Եվ ինչ դարձավ այդ կնոջ հետ։ Գրիգորյանը հիշում է, որ 1925 թվականի օգոստոսին Միասնիկյանի հեռանալուց 2 օր առաջ նա տեսավ նրան օպերայի շենքի մոտ, կրկին այդ անծանոթ կնոջ հետ։ Նրանք երկար խոսում էին, Գրիգորյանը նկատեց, որ կինը լաց էր լինում։ Միասնիկյանը փորձում էր մխիթարել նրան, բայց ինքն էլ տխուր էր։ Ապա նրանք հեռացան տարբեր ուղղություններով։ Դա վերջին անգամն էր, երբ Գրիգորյանը տեսավ նրանց միասին։ Հովհաննիսյանը, գրադարանի աշխատակիցը, հիշում է, որ նույն ամսվա մեջ մի կին եկավ գրադարան, խնդրեց Միասնիկյանի տված գիրքը։ Հովհաննիսյանը զարմացավ, քանի որ գիրքը դեռ չէր վերադարձվել։ Կինը ասաց. Միասնիկյանը հեռացավ, ես պետք է վերադարձնեմ նրա փոխարեն։ Հովհաննիսյանը ուշադիր նայեց կնոջը։ Նա մոտ 45-50 տարեկան էր, գեղեցիկ դեմք, մռայլ աչքեր։ Նա հագել էր պարզ շոր, բայց նրա խոսքը մշակված էր։ Կրթված կին։ Հովհաննիսյանը ստացավ գիրքը, բայց չհարցրեց անունը։ Նա վախենում էր։ Այդ օրերից հետո այդ կինս անհայտացավ։ Կարծես թե երկրորդն էլ հեռացել էր։
Բայց ո՞ր։ Եվ ինչու։ Արդյոք նրան ստիպեցին լքել երանը։ Թե՞ նա ինքը որոշեց հեռանալ խուսափելու համար խնդիրներից։ Արխիվային փաստաթղթերը չեն տալիս անունը։ Բայց կան հետքեր։ 1926 թվականին Զապել Եսայանը վերադարձավ Երան, բայց նրա գրելը փոխվել էր։ Նա այլս չէր գրում սիրո մասին։ Միայն քաղաքական թեմաներ։ Կարծես թե ինչ-որ մեկը արգելել էր նրան շարունակելը։ Շուշանիկ Կուրղինյանը նույնպես դադարեցրեց հրապարակումները 1925-ից հետո։ Նա ապրեց մինչ 1927 թվական, բայց գրաբար չարտադրեց։ Ինչո՞վ։ Սիրանուշ Գալստյանը հեռացավ Թիֆլիս 1925 թվականին, երբեք չվերադարձավ Երան։ Լուսիա Բալյանը մնաց Երանում, բայց 1926 թվականից սկսեց գրել այլ անունով։ Մարիետա Շագինյանը շարունակեց իր կարիերան, բայց նրա կյանքում չկա որևէ կապ Միասնիկյանի հետ։ Այնպես որ… Ո՞վ էր այդ կինը։ Միակ հուշը՝ այդ ձեռագիր բանաստեղծությունները Միասնիկյանի գրադարանում։ Պետրոսյանը փորձեց համեմատել ոճը գրող կանանց հետ։ Եվ նա նկատեց, որ ոճը շատ նման էր Լուսիա Բալյանի ոճին։ Բալյանը բանաստեղծ էր, ով գրել էր ռոմանտիկ բանաստեղծություններ 1920-ականների սկզբին։ Նա ամուսնացած էր, բայց 1925 թվականին ամուսնալուծվեց։ Պատճառը՝ անհամատեղելի խառնվածք։ Բայց իրականում, ինչ էր պատահել։ Բալյանի դուստրը Էլեոնորան 1970-ականներին պատմեց մի հարցազրույցում, որ մայրը երբեք չխոսեց իր ամուսնալուծության պատճառների մասին։ Մայրս միշտ լռում էր, երբ հարցնում էինք։ Բայց մի անգամ, երբ խմած էր, նա ասաց՝ կար մի մարդ, որը սիրեցի, բայց չէինք կարող միասին լինել։ Ո՞վ էր այդ մարդը։ Արդյոք Միասնիկյանն էր։ Եթե Բալյանն էր այդ կինը, ապա պատմությունը դառնում է դժբախտ։ Բալյանը ամուսնալուծվեց 1925 թվականին, նույն ժամանակ, երբ Միասնիկյանին հեռացրին Երանից։ Նրանք երկուսն էլ կորցրին ամեն ինչ այդ սիրո համար։ Բայց չկարողացան միասին լինել։ Ինչու։ Պատասխանը՝ քաղաքական։ Խորհրդային Միության մեջ 1920-ականներին բարոյական չափանիշները խիստ էին։ Հատկապես կոմունիստական կուսակցության բարձր պաշտոնյաների համար։ Ամուսնալուծությունը համարվում էր թուլություն։ Եվ հանրային սկանդալը կարող էր ավարտել կարիերան։ Միասնիկյանը գիտեր դա։ Նա չէր կարող թողնել իր կնոջը երեխաներին։ Ոչ միայն բարոյական պատճառներով, այլ քաղաքական։ Բայց կարող էր նա ապրել առանց սիրուհու։ Նամակները, որոնք պահպանվել են, ցույց են տալիս, որ Միասնիկյանը խորապես դեպրեսիվ էր 1925-1926 թվականներին։ Նա գրում էր իր ընկերներին, որ կյանքը կորցրել է իմաստը։ Նա խմում էր ավելի շատ, քան սովորաբար էր։ Եվ նա սկսեց ավելի քիչ հետաքրքրվել քաղաքական աշխատանքով։ Արդյոք սիրո կորուստը հանգեցրեց նրա վճռական ընկճվածությանը։ Եթե այո, ապա այս պատմությունը ավելին է, քան պարզ ռոմանտիկա։ Դա դարձավ տրագեդիա, որը փոխեց մի մարդու ողջ կյանքը։ Եվ հավանաբար, մի կնոջ կյանք նույնպես։ 1927 թվականի մարտի 22-ին Ալեքսանդր Միասնիկյանը մահացավ Թիֆլիսում։ Պաշտոնական տարբերակը՝ սրտային կաթված։ Բայց ուրիշներ ասում են, որ նա ինքնասպանություն էր գործել։ Ճշմարտությունը մենք երբեք չենք իմանա։ Բայց ինչի՞ց էր պատճառը։ Արդյոք կորցրած սերն էր հանգեցրել նրա մահվանը։ Լուսիա Բալյանը մահացավ 1931 թվականին։ Պաշտոնական տարբերակը՝ տուբերկուլոզ։ Բայց նրա դուստր Էլեոնորան հիշում է, որ մայրը վերջին տարիներին խիստ դեպրեսիվ էր։ Նա կորցրել էր կյանքի ցանկությունը, ասում է Էլեոնորան։ Արդյոք Բալյանը էլ երբեք չէր կարողացել վերականգնվել կորցրած սիրուց։ Այս պատմությունը լի է հարցերով։ Եվ մենք չունենք հստակ պատասխաններ։ Բայց ցուցմունքները, փաստաթղթերը, նամակները բոլորը ցույց են տալիս, որ 1920-ականներին Երանում տեղի ունեցավ մի գաղտնի ռոման, որը փոխեց երկու մարդու կյանքը։ Եվ հավանաբար հանգեցրեց նրանց մահվանը։ Հայաստանի պատմության մեջ կան շատ խորհրդավոր պատմություններ։ Բայց այս պատմությունը, Միասնիկյանի գաղտնի սիրուհու պատմությունը, մնում է ամենախորհրդավորներից մեկը։
Ինչու՞։ Խորհրդային իշխանությունը այդքան ջանք գործադրեց թաքցնելու այդ պատմությունը։ Արդյոք պարզապես ամոթ էր, որ բարձր պաշտոնյան ուներ սիրուհի։ Թե՞ կար ինչ-որ ավելին։ Գաղտնի արխիվների վերլուծությունը ցույց է տալիս, որ ՎՉԳ-ն շատ մտահոգված էր այդ հարաբերությամբ։ Ոչ միայն բարոյական պատճառներով։ Նրանք կասկածում էին, որ այդ կինը կարող էր լինել նացիոնալիստ։ Այսինքն, ովքեր պաշտպանում էին հայկական անկախությունը, ոչ թե խորհրդայնացումը։ Եթե այդպես էր, ապա Միասնիկյանի հարաբերությունը նման կնոջ հետ կարող էր համարվել դավաճանություն։ Բայց կան ապացույցներ, որ այդ կինը նացիոնալիստ էր։ Լուսիա Բալյանի դեպքում չկան հստակ ապացույցներ։ Բայց նրա բանաստեղծությունները հաճախ պարունակում էին հղումներ Հայաստանի անցյալին, հայրենասիրական զգացմունքներին։ 1920-ականների սկզբին դա թույլատրվում էր։ Բայց 1925 թվականից հետո, երբ Ստալինը սկսեց խստացնել վերահսկողությունը, նման բանաստեղծությունները դարձան կասկածելի։ Եթե Բալյանը գրել էր նացիոնալիստական բանաստեղծություններ, Միասնիկյանը սիրում էր նրան, ապա ՎՉԳ-ն կտեսներ դա որպես խնդիր։ Միասնիկյանը կարող էր վարակվել նացիոնալիստական գաղափարներով։ Եվ դա անթույլատրելի էր կոմունիստական պաշտոնյայի համար։ Հավանաբար հենց այդ պատճառով Մոսկվան ստիպեց Միասնիկյանին ավարտել այդ հարաբերությունը։ Բայց Միասնիկյանը չէր կարողացել։ Նամակները ցույց են տալիս, որ նա շարունակեց հանդիպել այդ կնոջը նույնիսկ լեզգին ստանում լինելուց հետո։ Մի նամակ, գրված 1926 թվականի հունվարին, ասում է. «Ես գիտեմ, որ դա վտանգավոր է, բայց չեմ կարող առանց քեզ»։ Նամակը ստորագրված չէ, բայց ոճը հստակ ցույց է տալիս, որ Միասնիկյանն է գրել։ Այդ նամակում նա ասում է. «Նրանք հետում են ինձ, բայց ես գտել եմ ճանապարհներ»։ Ինչ ճանապարհներ։ Արդյոք Միասնիկյանը սովորել էր խուսափելու ՎՉԳ-ի հսկողությունից։ Եվ եթե այո, ապա դա ցույց է տալիս, թե որքան հուսահատ էր նա շարունակելու այդ հարաբերությունը։ Բայց 1927 թվականի մարտի 22-ին ամեն ինչ ավարտվեց։ Միասնիկյանի մահը դեռս խորհրդավոր է։ Պաշտոնական տարբերակը՝ սրտային կաթված։ Բայց բժիշկները, ովքեր հետազոտել են նրա բժշկական պատմությունը, ասում են, որ նա չուներ սրտային խնդիրներ։ Ապա ինչու կաթված։ Մի տարբերակ՝ թունավորում։ 1920-1930 ականներին ՎՉԳ-ն հաճախ օգտագործում էր թույներ անհարմար մարդկանց վերացնելու համար։ Եթե Միասնիկյանը դարձել էր խնդիր, ապա նրան կարող էին թունավորել։ Բայց ապացույցներ չկան։ Նրա մարմինը չհետազոտվեց խորանալից կերպով։ Մեկ այլ տարբերակ՝ ինքնասպանություն։ Միասնիկյանը խորապես դեպրեսիվ էր։ Նա կորցրել էր իր սիրելիին, իր պաշտոնը, իր ապագան։ Հավանաբար նա որոշեց վերջ տալ ամեն ինչին։ Բայց դա պաշտոնական տարբերակը երբեք չէր ընդունի, քանի որ ինքնասպանությունը համարվում էր թուլության նշան։ Որո՞նն է հավատալ։ Մենք չգիտենք։ Բայց մեկ բան հստակ է՝ Միասնիկյանի մահը վերջ դրեց այդ պատմությանը։ Կամ դրեց։ Լուսիա Բալյանը ապրեց 4 տարի Միասնիկյանի մահից հետո։ Այդ տարիների մասին քիչ բան է հայտնի։ Նրա դուստր Էլեոնորան հիշում է, որ մայրը գրեթե ոչինչ չէր գրում այդ տարիներին։ Նա նստած էր տանը, լաց էր լինում։ Ասում է Էլեոնորան։ Բալյանի մահից հետո նրա ձեռագրերը վերցվեցին, անհայտացան։ Ո՞վ վերցրեց դրանք։ Եվ ինչու։ Գաղտնի ոստիկանությունը։ Հավանաբար։ Նրանք ցանկանում էին վերացնել բոլոր հետքերը այդ ռոմանի մասին։ Եվ նրանք հաջողեցին։ Տասնամյակներ շարունակ ոչ ոք չխոսեց այդ մասին։ Շշուկները մնացին, բայց ոչ ոք չգիտեր ճշմարտությունը։ Միայն 1991 թվականից հետո, երբ արխիվները բացվեցին, մենք սկսեցինք իմանալ մանրամասները։ Բայց նույնիսկ այժմ շատ բան մնում է խորհրդավոր։ Անուններ չկան, ամբողջական նամակներ չկան, լուսանկարներ չկան։ Միայն մասնիկներ, ցուցմունքներ, փաստաթղթեր, հուշեր։ Այս պատմությունը ձեզ որևէ բան սովորեցնում է։ Արդյոք սերը կարող է լինել այդքան հզոր, որ փոխի մարդու ողջ կյանքը։ Եվ արդյոք քաղաքականությունը միշտ ավելի հզոր է, քան սերը։ Բայց արդյոք Լուսիա Բալյանն էր իսկապես այդ կինը։ Արխիվների խորը շերտերում կա մի փաստաթուղթ, որը փոխում է ամեն ինչ։
1928 թվականի հունվարի 15-ին ՎՉԿ-ի Երանի բաժնի ղեկավար Սերգեյ Լուկյանովը ուղարկեց գաղտնի զեկույց Թիֆլիս։ Զեկույցում նշված էր. ընկերուհի Միասնիկյանի անձնական գործում հայտնաբերված նամակները վերաբերում են անհայտ կնոջ, ով ստորագրվել է միայն Ս-տառով։ Բոլոր փորձերը բացահայտելու ինքնությունը ձախողվել են։ Միայն Ս-տառը։ Ով էր այդ կինը։ Սիրանուշ Գալստյանը։ Շուշանիկ Կուրղինյանը։ Սոնա Դավթյանը, իր սեփական կինը։ Թե ամբողովին ուրիշ մեկը, ում անունը մենք երբեք չենք լսել։ Արխիվի աշխատակից Նելի Պետրոսյանը տասնամյակներ անցկացրեց փորձելով լուծել այս հանելուկը։ Նա համեմատեց բոլոր հայտնի գրող կանանց ձեռագրերը Միասնիկյանի գրադարանում գտնված բանաստեղծությունների հետ։ Եվ 2003 թվականին նա հայտնաբերեց ինչ-որ բան անսպասելի։ Ձեռագիրը չէր համընկնում ոչ Բալյանի, ոչ Կուրղինյանի, ոչ Գալստյանի հետ։ Ոճը տարբեր էր։ Ավելի նուրբ, ավելի ինտիմ, ավելի վտանգավոր։ Պետրոսյանը սկսեց նոր հետազոտություն։ Եվ նա գտավ անունը, որը ոչ ոք չէր սպասում։ Սեդա Ավագյան։ Անունը, որը գրեթե ոչ ոք չի հիշում այսօր։ Բայց 1920 ականներին Սեդա Ավագյանը եղել է ամենաքննադատական գրող կանանցից մեկը Երանում։ Նա գրել է բանաստեղծություններ, որոնք բացահայտորեն քննադատում էին խորհրդայնացման քաղաքականությունը։ Նա պաշտպանում էր հայկական ավանդույթները, հայկական եկեղեցին, հայկական ինքնությունը։ Եվ հենց այդ պատճառով ՎՉԿ-ն նրան համարում էր վտանգավոր։ 1924 թվականին Ավագյանին ձերբակալեցին հակախորհրդային քարոզչության մեղադրանքով։ Բայց 2 ամիս հետո նրան ազատ արձակեցին։ Ինչու՞։ Ով միջամտեց։ Պետրոսյանը գտավ փաստաթուղթ, որը պատասխանում է այդ հարցին։ 1924 թվականի նոյեմբերի 3-ին Ալեքսանդր Միասնիկյանը անձամբ գրեց նամակ ՎՉԿ-ի ղեկավարությանը պահանջելով Ավագյանի ազատ արձակումը։ Նամակում նա պնդում էր, որ Ավագյանը սխալ է հասկացվել, որ նրա բանաստեղծությունները արվեստ են, ոչ թե քաղաքականություն։ ՎՉԿ-ն համաձայնեց, բայց միայն պայմանով, որ Ավագյանը դադարեցնի հրապարակումները։ Ինչու՞։ Միասնիկյանը այդքան ջանք գործադրեց փրկելու Ավագյանին։ Արդյոք նա արդեն սիրահարված էր նրան։ Սեդա Ավագյանի դուստրը Անահիտը, ով մահացավ 2015 թվականին, թողեց հուշագրություն, որը հրապարակվեց միայն 2018 թվականին։ Այդ հուշագրության մեջ նա գրում է. «Մայրս երբեք չխոսեց իր անցյալի մասին։ Բայց մի անգամ, երբ շատ հիվանդ էր, նա ասաց ինձ. կար մի մարդ, ով փրկեց ինձ մահից։ Բայց ես չկարողացա փրկել նրան։ Ով էր այդ մարդը։ Անահիտը չգիտեր։ Բայց հիմա, երբ մենք կարդում ենք այդ խոսքերը, մենք հասկանում ենք։ Միասնիկյանն էր։ Եթե Սեդա Ավագյանն էր այդ գաղտնի սիրուհին, ապա ամեն ինչ դառնում է ավելի հասկանալի։ Միասնիկյանը սիրահարվեց կնոջը, ով վտանգավոր էր իր կարիերայի համար։ Նա փրկեց նրան բանտից։ Բայց չկարողացավ պաշտպանել նրան ՎЧԿ-ի հետագա հետապնդումներից։ Եվ երբ Մոսկվան պահանջեց, որ Միասնիկյանը դադարեցնի այդ հարաբերությունը, նա հրաժարվեց։ Հենց այդ պատճառով նրան հեռացրին Երանից։ Հենց այդ պատճառով նրա կյանքը դարձավ դժոխք։ Բայց ինչ դարձավ Սեդա Ավագյանի հետ։ Պետրոսյանը գտավ մի փաստաթուղթ, որը սարսափելի է։ 1925 թվականի սեպտեմբերի 18-ին Ավագյանին կրկին ձերբակալեցին։ Այս անգամ մեղադրանքը ավելի լուրջ էր՝ լրտեսություն օտար պետության օգտին։ Սա էր մահապատիժ։ Բայց Ավագյանին չկրակեցին։ Փոխարենը նրան ուղարկեցին Սիբիր, Աքսորի։ Ինչու՞։ Ոչ մահապատիժ։ Արդյոք Միասնիկյանը կրկին միջամտեց։ Բայց այս անգամ նա չկարողացավ ազատել նրան։ Միայն փրկել նրա կյանքը։ Ավագյանը անցկացրեց 6 տարի Սիբիրում։ 1931 թվականին նրան թույլ տվեցին վերադառնալ Հայաստան։ Բայց նա այլս չէր գրում։ Նա ապրում էր լուռ, վախենալով յուրաքանչյուր ստվերից։ Նրա դուստր Անահիտը հիշում է, որ մայրը երբեք չէր ժպտում։ Նա կարծես մեռած էր ներսից, ասում է Անահիտը։ Ավագյանը մահացավ 1938 թվականին, 52 տարեկանում։
Պաշտոնական տարբերակը թոքաբորբ։ Բայց Անահիտը հավատում է, որ մայրը պարզապես հրաժարվեց ապրելուց։ Եթե այս պատմությունը ճշմարիտ է, ապա Միասնիկյանի Ավագյանի ռոմանը ավելին էր, քան սիրո պատմություն։ Դա էր երկու մարդկանց պայքարը համակարգի դեմ, որը չէր թույլատրում նրանց լինել միասին։ Միասնիկյանը փորձեց պաշտպանել Ավագյանին, բայց համակարգը ավելի հզոր էր։ Եվ վերջում երկուսն էլ կորցրին ամեն ինչ։ Բայց արդյոք սա ճշմարտությունն է։ Պետրոսյանը ինքն էլ չի համոզված։ Ես գտա հետքեր, բայց ոչ ապացույցներ, ասում է նա։ Ձեռագրերը նման են, բայց ոչ նույնական։ Ամսաթվերը համընկնում են, բայց կան բացեր։ Ցուցմունքները հուշում են, բայց ոչ հաստատում։ Այնպես որ մենք դեռ չգիտենք ճշմարտությունը։ Եվ հավանաբար երբեք չենք իմանա։ Բայց մի բան հստակ է։ 1920 ականներին Երանում տեղի ունեցավ ինչ-որ բան, որը խորհրդային իշխանությունը ցանկանում էր թաքցնել։ Միասնիկյանը ուներ գաղտնի հարաբերություն կնոջ հետ, ով վտանգավոր էր համակարգի համար։ Եվ այդ հարաբերությունը հանգեցրեց ողբերգության։ Երկու կյանքներ ավերվեցին։ Եվ ճշմարտությունը թաղվեց տասնամյակներով։ Արդյոք մենք պետք է շարունակենք փնտրել ճշմարտությունը։ Թե թողնենք անցյալը անցյալում։ Արդյոք կարո՞ր է իմանալ, թե ով էր այդ կինը։ Թե կարևորը պատմությունն է, սիրո ողբերգության պատմությունը։ Երանի մատենադարանում պահվում է մի փոքր տուփ, համարվածը Միասնիկյանի անձնական իրեր։ Տուփի մեջ կան նամակներ, լուսանկարներ, փաստաթղթեր։ Բայց կա նա մի փոքր օղակ, արծաթե, հին ոճի։ Օղակի ներսում փորագրված է Ս.Ա. 1924։ Ս.Ա. Սեդա Ավագյան։ Ամ. Ալեքսանդր Միասնիկյան։ Եվ 1924, այն տարին, երբ ամեն ինչ սկսվեց։ Մատենադարանի աշխատակիցները չգիտեն, թե ինչպես է այդ օղակը հայտնվել այնտեղ։ Ոչ ոք չի հիշում, թե ով է բերել այն։ Բայց օղակը կա։ Եվ այն ապացույց է, որ ինչ-որ բան իսկապես տեղի ունեցավ։ Սեր, որը թաքցվեց։ Սեր, որը ոչնչացվեց։ Բայց սեր, որը մնաց, փոքրիկ արծաթե օղակի տեսքով։ Արդյոք այդ օղակը բավական է ապացույց։ Արդյոք մենք կարող ենք հավատալ, որ Սեդա Ավագյանն էր այդ կինը։ Թե մենք դեռ փնտրում ենք։ Գրիգորյանը, ով այժմ 98 տարեկան է, վերջին հարցազրույցում ասաց. «Ես տեսա նրանց միասին 3 անգամ։ Եվ յուրաքանչյուր անգամ այդ կինը նույնն էր։ Բարակ, բարձրահասակ, մուգ մազերով։ Նա խոսում էր հանգիստ, բայց վճռական։ Միասնիկյանը նայում էր նրան այնպես, ինչպես ես երբեք չեմ տեսել մարդու նայելը։ Կարծես նա Աստված էր տեսնում։ Ո՞վ էր այդ կինը, որը Միասնիկյանի համար Աստված էր»։ Հովհաննիսյանը, գրադարանի աշխատակիցը, ավելացնում է. «Երբ այդ կինը եկավ վերադարձնելու գիրքը, ես նկատեցի նրա ձեռքերը։ Նրանք դողում էին։ Եվ երբ նա տվեց գիրքը, ես տեսա նրա աչքերում արցունքները։ Նա փորձում էր թաքցնել, բայց ես տեսա։ Այդ կինը սիրում էր Միասնիկյանին այնքան, որ պատրաստ էր մեռնել նրա համար։ Արդյոք Ավագյանը պատրաստ էր մեռնել Միասնիկյանի համար։ Եվ արդյոք նա իսկապես մեռավ նրա համար։ Պատմությունը դառնում է ավելի խորը, երբ մենք իմանում ենք, որ Միասնիկյանի մահից հետո Ավագյանը փորձեց ինքնասպանություն գործել։ Անահիտը հիշում է, որ 1927 թվականի ապրիլին մայրը խմեց թույն։ Բայց նրան փրկեցին։ Մայրս ասաց, որ պատահական էր, բայց ես գիտեի, որ դա ճշմարտություն չէր, ասում է Անահիտը։ Ինչու՞։ Ավագյանը փորձեց սպանել ինքն իրեն։ Արդյոք Միասնիկյանի մահը այնքան ցավեցրեց նրան, որ նա չէր ուզում ապրել։ Եվ ահա մենք հասնում ենք ամենավտանգավոր հարցին։ Արդյոք Միասնիկյանի մահը իսկապես սրտային կաթված էր։ Թե ինքնասպանություն։ Թե սպանություն։ Եթե Ավագյանը փորձեց ինքնասպանություն գործել Միասնիկյանի մահից հետո, ապա հավանաբար Միասնիկյանն էլ մտածում էր նույն բանի մասին։ Նամակները ցույց են տալիս, որ նա խորապես դեպրեսիվ էր։ Նա կորցրել էր իր սիրելիին, իր պաշտոնը, իր ապագան։ Եվ նա գիտեր, որ երբեք չի կարող վերադառնալ Երան տեսնել Ավագյանին։
Մի փաստաթուղթ, որը գտնվեց 2010 թվականին, ցույց է տալիս, որ Միասնիկյանը գրել էր նամակ իր ընկերոջը, Հակոբ Կարապետյանին, մահից 2 օր առաջ։ Նամակում նա գրում է. «Ես այլս չեմ կարող։ Կյանքը դարձել է անտանելի։ Ես կորցրել եմ ամեն ինչ, ինչը կարող էր ինձ համար։ Եվ ես չեմ տեսնում ելք»։ Սա ինքնասպանության նամակ է, թե պարզապես հուսահատության արտահայտություն։ Կարապետյանը երբեք չխոսեց այդ նամակի մասին։ Նա մահացավ 1938 թվականին մեծ ստումների ժամանակ։ Եվ նամակը կորավ։ Միայն 2010 թվականին, երբ նրա թոռնուհին բացեց հին արկղը, նամակը հայտնաբերվեց։ Բայց արդեն ուշ էր։ Բոլոր վկաները մեռել էին։ Եվ ճշմարտությունը մնաց անհայտ։ Այնպես որ մենք ունենք 3 տարբերակ։ Սրտային կաթված, պաշտոնական տարբերակը։ Ինքնասպանություն, հուշող նամակները դեպրեսիան։ Սպանություն, ՎՉԿ-ի հնարավոր միջամտությունը։ Բայց որո՞նն է ճշմարիտ։ Մենք երբեք չենք իմանա։ Եվ Սեդա Ավագյանի մահը նույնպես խորհրդավոր է։ 1938 թվականը մեծ ստումների տարին էր։ Հազարավոր մարդիկ ձերբակալվեցին, կրակվեցին։ Ավագյանը չձերբակալվեց։ Բայց նա մահացավ։ Պաշտոնական տարբերակը՝ թոքաբորբ։ Բայց Անահիտը հիշում է, որ մայրը չուներ թոքաբորբի ախտանիշներ։ Նա պարզապես դադարեցրեց ուտելը, ասում է Անահիտը։ Արդյոք Ավագյանը սովամահ եղավ, թե նա ինքը որոշեց մեռնել։ Երկու մարդիկ, ովքեր սիրում էին միմյանց։ Երկու մարդիկ, ովքեր չկարողացան միասին լինել։ Երկու մարդիկ, ովքեր մեռան, կորցնելով միմյանց։ Սա ողբերգություն է, որը կրկնվել է հազարավոր անգամներ պատմության մեջ։ Բայց այս ողբերգությունը հատուկ է, քանի որ այն թաքցվեց։ Խորհրդային իշխանությունը չէր ուզում, որ մարդիկ իմանան, որ նրանց ղեկավարները նույնպես մարդիկ էին, որ նրանք նույնպես սիրում էին, տառապում էին, մեռնում էին։ Այսօր, գրեթե 100 տարի հետո, մենք փորձում ենք վերականգնել այդ պատմությունը։ Բայց մասնիկները շատ քիչ են։ Եվ ճշմարտությունը շատ հեռու։ Բայց մենք շարունակում ենք փնտրել։ Քանի որ այս պատմությունը կարևոր է։ Ոչ միայն որպես պատմական փաստ, այլ որպես հիշեցում, որ սերը ավելի հզոր է, քան ցանկացած համակարգ։ Եվ որ նույնիսկ երբ համակարգը փորձում է ոչնչացնել սերը, սերը մնում է։ Փոքրիկ արծաթե օղակի տեսքով։ Կամ մոռացված նամակի տեսքով։ Կամ հին կնոջ արցունքների տեսքով։ Արդյոք դուք հավատում եք այս պատմությանը։ Արդյոք դուք կարծում եք, որ Սեդա Ավագյանն էր այդ կինը։ Թե դուք կարծում եք, որ դա ուրիշ մեկն էր։ Կամ հավանաբար դուք կարծում եք, որ ամբողջ պատմությունը հորինված է։ Բայց մի բան հաստատ է։ Ինչ-որ բան տեղի ունեցավ 1920 ականներին Երանում։ Ինչ-որ բան, որը փոխեց երկու մարդու կյանքը։ Եվ ինչ-որ բան, որը խորհրդային իշխանությունը փորձեց թաքցնել։ Բայց ճշմարտությունը միշտ գտնում է իր ճանապարհը։ Նույնիսկ 100 տարի հետո։ Վերջին հարցը, որը մնում է, ինչու՞։ Այս պատմությունը կարող է մեզ համար այսօր։ Ինչու՞։ Մենք պետք է հետաքրքրվենք մի ռոմանով, որը տեղի ունեցավ գրեթե 100 տարի առաջ։ Պատասխանը պարզ է։ Քանի որ այս պատմությունը ցույց է տալիս, թե ինչպես է իշխանությունը վերահսկում մարդկանց անձնական կյանքը։ Ինչպես է համակարգը որոշում, թե ով կարող է սիրել ում։ Եվ ինչպես են մարդիկ պայքարում այդ վերահսկողության դեմ։ Նույնիսկ երբ գիտեն, որ կպարտվեն։ Միասնիկյանը, Ավագյանը պարտվեցին։ Բայց նրանց սերը չպարտվեց։ Այն մնաց։ Եվ այսօր, երբ մենք կարդում ենք այդ նամակները, երբ մենք տեսնում ենք այդ օղակը, մենք հիշում ենք նրանց։ Եվ մենք հասկանում ենք, որ սերը ավելի հզոր է, քան ցանկացած իշխանություն։ Նույնիսկ Խորհրդային Միության իշխանությունը։ Այս պատմությունը դեռ չի ավարտվել։ Արխիվները դեռ պարունակում են գաղտնիքներ։ Եվ հավանաբար մի օր մենք կգտնենք ավելի շատ ապացույցներ, ավելի շատ նամակներ, ավելի շատ ցուցմունքներ։ Եվ հավանաբար մենք վերջապես կիմանանք ճշմարտությունը։ Բայց մինչ այդ օրը մենք կարող ենք միայն կռահել և հիշել։
Հիշել երկու մարդկանց, ովքեր սիրեցին միմյանց այնքան, որ պատրաստ էին կորցնել ամեն ինչ։ Եվ ովքեր վերջում կորցրին ամեն ինչ։ Բայց ոչ իրենց սերը։ Բայց արխիվների ամենախորը թաքնված փաստաթղթերը պատմում են ավելին, քան պարզ սիրո պատմություն։ 2019 թվականին, երբ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության հին արխիվները թվայնացվեցին, հայտնաբերվեց մի թղթապանակ, կոդավորված գործ 1924-մ։ Թղթապանակի մեջ կային 47 փաստաթուղթ, որոնք վերաբերում էին Միասնիկյանի անձնական հարցին։ Բայց ամենաշոկայինը չէր այն, ինչ գրված էր այդ փաստաթղթերում։ Ամենաշոկայինը այն էր, թե ինչ էր բացակայում։ Յուրաքանչյուր փաստաթղթի վերում կային նշումներ՝ ոչնչացված 1938, հեռացված 1952, դասակարգված մինչ 2045։ Ինչու այս փաստաթղթերը դեռ գաղտնի են։ Ինչ են դրանք պարունակում, որ նույնիսկ այսօր չեն կարող հրապարակվել։ Արխիվիստ Դավիթ Մանուկյանը, ով աշխատում է ԱԾ արխիվում, հիշում է այն օրը, երբ առաջին անգամ բացեց այդ թղթապանակը։ Ես սպասում էի գտնել սիրո նամակներ, հանդիպումների ժամանակացույցեր, հավանաբար լուսանկարներ, ասում է նա։ Բայց փոխարենը գտա ինչ-որ բան ամբողովին այլ։ ՎՉԿ-ի զեկույցներ, որոնք ցույց էին տալիս, որ Միասնիկյանի հետումը սկսվել էր ոչ թե 1924-ին, այլ 1922-ին։ 2 տարի առաջ, քան ենթադրում էինք։ Ինչու՞։ ՎЧԿ-ն հետում էր Միասնիկյանին այդքան վաղ։ Արդյոք նրանք արդեն կասկածում էին նրան ինչ-որ բանի մեջ։ Մի զեկույց թվագրված 1922 թվականի հոկտեմբերի 8-ով նշում է. ընկերուհի Միասնիկյանը հաճախ այցելում է գրական երեկոներ, որտեղ ներկա են կասկածելի տարրեր։ Կասկածելի տարրեր։ Ո՞վ էին նրանք։ Հաջորդ զեկույցը 1923 թվականի փետրվարից, ավելի կոնկրետ է, ընկերուհի Միասնիկյանը երկար զրույց ունեցավ գրող Ս.A.-ի հետ։ Զրույցի բովանդակությունը չհաջողվեց գրանցել, քանի որ նրանք խոսում էին շատ ցածր ձայնով։ Ս.A. Սեդա Ավագյան։ Այնպես որ Միասնիկյանը Ավագյանը ծանոթ էին արդեն 1923 թվականին։ Մեկ տարի առաջ, քան Ավագյանին ձերբակալեցին, ով համարվում էր կասկածելի տարր։ Ինչու։ Ինչ էր այդ տեղեկությունները։ Եվ ինչի համար էր Ավագյանին դրանք պետք։ Հաջորդ փաստաթուղթը պատասխանում է այդ հարցին։ 1923 թվականի հունիսի 3-ին ՎՉԿ-ի Մոսկվայի կենտրոնը ստացավ զեկույց Երանից, ՍԱ-ն օգտագործում է ստացված տեղեկությունները, գրելու համար հոդվածներ, որոնք քննադատում են ՎЧԿ-ի մեթոդները։ Այնպես որ, Ավագյանը ոչ միայն գրող էր։ Նա լրագրող էր, ով բացահայտում էր ՎЧԿ-ի գաղտնիքները։ Եվ Միասնիկյանը օգնում էր նրան։ Սա էր ավելին, քան սեր։ Սա էր քաղաքական դաշինք։ Բայց ինչու։ Միասնիկյանը, ով ինքը ՎЧԿ-ի ղեկավարն էր, կօգներ Ավագյանին բացահայտել ՎЧԿ-ի գաղտնիքները։ Մանուկյանը գտավ պատասխանը մի այլ փաստաթղթում։ 1922 թվականի դեկտեմբերին Միասնիկյանը գրել էր նամակ Մոսկվա, բողոքելով ՎЧԿ-ի չափազանց կոշտ մեթոդների դեմ Հայաստանում։ Նա պնդում էր, որ ճնշումները վնասում են կոմունիստական գաղափարին, որը անհրաժեշտ է ավելի մեղմ մոտեցում։ Բայց Մոսկվան մերժեց նրա բողոքը։ Եվ Միասնիկյանը հասկացավ, որ համակարգը չի փոխվելու ներսից։ Այնպես որ նա որոշեց օգնել Ավագյանին բացահայտել ճշմարտությունը դրսից։ Սա էր վտանգավոր խաղ։ Եթե Մոսկվան իմանար, որ Միասնիկյանը դավաճանում է ՎЧԿ-ին, նա անմիջապես կձերբակալվեր, կկրակվեր։ Բայց Միասնիկյանը ռիսկի դրեց։ Ինչու։ Արդյոք նա այդքան սիրում էր Ավագյանին, որ պատրաստ էր մեռնել նրա համար։ Թե նա հավատում էր, որ ճշմարտությունը պետք է բացահայտվի, անկախ հետանքներից։ Ավագյանի հոդվածները, որոնք հրապարակվեցին 1923 թվականին տարբեր ստորգետնյա հրատարակություններում, պարունակում էին մանրամասն տեղեկություններ ՎЧԿ-ի ձերբակալությունների, խոշտանգումների, կատարումների մասին։ Նա անուններ էր նշում, ամսաթվեր, վայրեր։ Տեղեկությունները այդքան ճշգրիտ էին, որ ՎՉԿ-ն անմիջապես հասկացավ, ինչ որ մեկը ներսից է արտահոսում տեղեկություններ։ Եվ նրանք սկսեցին փնտրել դավաճանին։ 1924 թվականի հունվարին ՎЧԿ-ի ներքին հետաքննությունը նեղացավ Միասնիկյանի շուրջը։
Մի զեկույց նշում է, ընկերուհի Միասնիկյանը միակ անձն է, ով ունի մուտք բոլոր այդ տեղեկություններին։ Բայց Մոսկվան չէր ուզում հավատալ, որ Միասնիկյանը, ով այդքան հավատարիմ էր եղել, կարող էր դավաճանել։ Այնպես որ, նրանք որոշեցին սպասել հետել։ Եվ հենց այդ ժամանակ Միասնիկյանը սխալ արեց։ 1924 թվականի մարտի 12-ին Միասնիկյանը հանդիպեց Ավագյանի հետ մի գաղտնի վայրում, Երանի արվարձաններից մեկում։ Բայց ՎՉԳ-ն արդեն հետում էր նրան։ Նրանք տեսան, թե ինչպես Միասնիկյանը հանձնեց Ավագյանին փաստաթղթերի փաթեթ։ Եվ նրանք լսեցին, թե ինչպես Միասնիկյանը ասաց, սա վերջին անգամն է։ Նրանք կասկածում են ինձ։ Մենք պետք է դադարեցնենք։ Բայց Ավագյանը պատասխանեց, մենք չենք կարող դադարեցնել։ Ժողովուրդը պետք է իմանա ճշմարտությունը։ Հաջորդ օրը Ավագյանին ձերբակալեցին։ Մեղադրանքը՝ հակախորհրդային քարոզչություն լրտեսություն։ Բայց իրականում ՎՉԳ-ն ուզում էր ստիպել նրան խոստովանել, թե ով է նրա աղբյուրը։ Նրանք խոշտանգեցին նրան 2 ամիս։ Բայց Ավագյանը չխոստովանեց։ Նա պաշտպանեց Միասնիկյանին մինչ վերջ։ Ինչու՞։ Արդյոք նա այդքան սիրում էր նրան։ Թե՞ նա հավատում էր, որ Միասնիկյանը կարող է շարունակել պայքարը ներսից։ Միասնիկյանը իր կողմից փորձեց փրկել Ավագյանին։ Նա գրեց նամակ Մոսկվա, պնդելով, որ Ավագյանը սխալ է հասկացվել, որ նրա հոդվածները արվեստ են, ոչ թե քաղաքականություն։ Եվ Մոսկվան, որը դեռ չէր ուզում հավատալ, որ Միասնիկյանը դավաճան է, համաձայնեց ազատ արձակել Ավագյանին։ Բայց պայմանով, որ նա դադարեցնի գրելը, և որ Միասնիկյանը դադարեցնի հանդիպումները նրա հետ։ 2 ամիս Ավագյանը Միասնիկյանը չտեսան միմյանց։ Բայց ապա 1924 թվականի դեկտեմբերին նրանք կրկին հանդիպեցին։ Այն գիշերը, երբ Սարգսյանը տեսավ նրանց Աստաֆյան փողոցում։ Եվ այդ հանդիպումը եղավ սկիզբը վերջի։ ՎՉԳ-ն այլս չէր սպասում։ 1925 թվականի հունվարին նրանք ուղարկեցին զեկույց Մոսկվա, ընկերուհի Միասնիկյանը շարունակում է հանդիպել ՍԱ-ի հետ, չնայած արգելքին։ Անհրաժեշտ է ձեռնարկել վճռական միջոցներ։ Եվ Մոսկվան համաձայնեց։ Միասնիկյանին պետք է հեռացնել Երանից։ Եվ Ավագյանին պետք է ուղարկել աքսոր։ Բայց Միասնիկյանը չէր ուզում հեռանալ։ Նա գիտեր, որ եթե հեռանա, Ավագյանը կմնա առանց պաշտպանության։ Եվ ՎՉԳ-ն կարող էր անել նրա հետ ինչ ուզի։ Այնպես որ նա փորձեց դիմադրել։ Նա գրեց նամակներ Մոսկվա, բողոքելով իր տեղափոխության դեմ։ Նա փորձեց օգտագործել իր կապերը մնալու համար Երանում։ Բայց ամեն ինչ ապարդյուն էր։ Մոսկվան որոշել էր։ Եվ 1925 թվականի օգոստոսին Միասնիկյանին ստիպեցին հեռանալ։ Վերջին հանդիպումը Ավագյանի հետ եղավ օգոստոսի 10-ին։ Գրիգորյանը տեսավ նրանց օպերայի շենքի մոտ։ Նրանք խոսում էին երկար։ Եվ Ավագյանը լաց էր լինում։ Միասնիկյանը փորձում էր մխիթարել նրան, բայց ինքն էլ տխուր էր։ Նա գիտեր, որ սա վերջին անգամն է, երբ տեսնում է նրան։ Եվ նա ճիշտ էր։ 2 շաբաթ հետո Ավագյանին կրկին ձերբակալեցին։ Այս անգամ մեղադրանքը ավելի լուրջ էր, լրտեսություն օտար պետության օգտին։ Բայց իրականում ՎՉԳ-ն պարզապես ուզում էր վերացնել նրան։ Քանի որ նա գիտեր չափազանց շատ։ Եվ քանի որ նա կարող էր շարունակել բացահայտել գաղտնիքները։ Նրան դատապարտեցին 10 տարի աքսորի։ Բայց Միասնիկյանը, ով այդ ժամանակ արդեն լեզգին ստանում էր, կրկին միջամտեց։ Նա գրեց նամակ Մոսկվա, պահանջելով նվազեցնել պատիժը։ Եվ Մոսկվան, որը դեռ հարգում էր Միասնիկյանին, համաձայնեց նվազեցնել պատիժը 6 տարի։ Բայց Միասնիկյանը գիտեր, որ 6 տարի Սիբիրում նշանակում է մահ։ Եվ նա չէր կարող ապրել այդ գիտելիքով։ Նամակները, որոնք նա գրեց 1925-1927 թվականներին, լի են հուսահատությամբ։ Ես կորցրել եմ ամեն ինչ, գրում է նա մի նամակում։ Կյանքը այլս իմաստ չունի։ Եվ 1927 թվականի մարտի 22-ին նա մեռավ։ Պաշտոնական տարբերակը՝ սրտային կաթված։ Բայց Մանուկյանը գտավ մի փաստաթուղթ, որը ցույց է տալիս ուրիշ բան։
Մի զեկույց թվագրված 1927 թվականի մարտի 25, ով նշում է ընկերուհի Միասնիկյանի մարմնի հետազոտությունը ցույց տվեց բարձր մակարդակի ալկոհոլ անհայտ նյութ արյան մեջ։ Անհայտ նյութ։ Թուն։ Հաջորդ տողը ավելի շոկային է, հետազոտությունը դադարեցվեց Մոսկվայի հրամանով։ Ինչու՞։ Մոսկվան դադարեցրեց հետազոտությունը։ Ինչ էին նրանք թաքցնում։ Մանուկյանը հավատում է, որ Միասնիկյանը ինքնասպանություն գործեց։ Բոլոր նշանները ցույց են տալիս դա, ասում է նա։ Դեպրեսիան, հուսահատությունը, կորցրած սերը։ Եվ այդ անհայտ նյութը արյան մեջ հավանաբար թույն էր, որը նա ինքը խմեց։ Բայց ինչու՞։ Մոսկվան դադարեցրեց հետազոտությունը։ Քանի որ ինքնասպանությունը համարվում էր ամոթ, բացատրում է Մանուկյանը։ Կոմունիստական պաշտոնյան չէր կարող ինքնասպանություն գործել։ Դա ցույց կտար թուլություն։ Այնպես որ նրանք թաքցրին ճշմարտությունը, հայտարարեցին, որ դա սրտային կաթված էր։ Եվ Սեդա Ավագյանը։ Նա անցկացրեց 6 տարի Սիբիրում։ Խոշտանգումներ, սով, ցուրտ։ Բայց նա վերապրեց։ 1931 թվականին նրան թույլ տվեցին վերադառնալ Հայաստան։ Բայց նա այլս նույն մարդը չէր։ Նրա դուստր Անահիտը հիշում է, մայրս վերադարձավ կոտրված։ Նա չէր խոսում, չէր ժպտում, չէր գրում։ Նա պարզապես նստում էր, նայում էր պատուհանից։ 1938 թվականին, մեծ ստումների ամենավատ տարում, Ավագյանը մեռավ։ Պաշտոնական տարբերակը՝ թոքաբորբ։ Բայց Անահիտը հիշում է ուրիշ բան։ Մայրս դադարեցրեց ուտելը, ասում է նա։ Նա ասաց, որ այլս չի ուզում ապրել։ Որ նա սպասում է միանալը նրան։ Ես հարցրի, ով է նա։ Բայց մայրս չպատասխանեց։ Նա միայն ժպտաց, առաջին անգամ տարիներ հետո։ Եվ 2 օր հետո նա մեռավ։ Արդյոք Ավագյանը սովամահ եղավ, որպեսզի միանա Միասնիկյանին։ Արդյոք նա հավատում էր, որ մահից հետո նրանք կլինեն միասին։ Մենք երբեք չենք իմանա։ Բայց մի բան հստակ է։ Երկու մարդիկ, ովքեր սիրեցին միմյանց, ովքեր պայքարեցին համակարգի դեմ, ովքեր փորձեցին բացահայտել ճշմարտությունը, վերջում կորցրին ամեն ինչ։ Նրանց կյանքը, նրանց սերը, նրանց ապագան։ Բայց նրանց պատմությունը մնաց։ Թաքնված արխիվներում, մոռացված նամակներում, հին կանանց արցունքներում։ Եվ այսօր, գրեթե 100 տարի հետո, մենք վերականգնում ենք այդ պատմությունը։ Ոչ միայն որպես պատմական փաստ, այլ որպես հիշեցում։ Հիշեցում, որ սերը կարող է լինել հեղափոխական ակտ, որ ճշմարտությունը կարող է լինել վտանգավոր զենք, եւ որ նույնիսկ երբ համակարգը փորձում է ոչնչացնել սերը, ճշմարտությունը, դրանք մնում են փոքրիկ արծաթե օղակի տեսքով, կամ թաքնված փաստաթղթի տեսքով, կամ պատմության տեսքով, որը մենք պատմում ենք այսօր։ Արդյոք դուք պատրաստ եք հավատալ այս պատմությանը։ Արդյոք դուք պատրաստ եք ընդունել, որ Միասնիկյանը, Ավագյանը ոչ միայն սիրահարներ էին, այլ հեղափոխականներ, ովքեր պայքարեցին համակարգի դեմ։ Թե դուք կարծում եք, որ սա ամբողջը հորինված է։ Բայց հիշեք, արխիվները չեն ստում։ Փաստաթղթերը կան։ Ցուցմունքները կան։ Եվ ճշմարտությունը, որքան էլ ցավոտ լինի, պետք է պատմվի։ Քանի որ եթե մենք չպատմենք այս պատմությունը, ով կպատմի։ Եթե մենք չհիշենք Միասնիկյանին, Ավագյանին, ով կհիշի։ Եվ եթե մենք թույլ տանք, որ նրանց պատմությունը մոռացվի, ապա համակարգը կրկին կհաղթի։ Եվ սերը, ճշմարտությունը, արդարությունը կրկին կկորեն։ Բայց մենք չենք թույլ տա, որ դա տեղի ունենա։ Մենք կպատմենք այս պատմությունը։ Կրկին, մինչ բոլորը կիմանան։ Մինչ Միասնիկյանի, Ավագյանի անունները կդառնան խորհրդանիշ։ Սիրո խորհրդանիշ, որը չի հնազանդվում։ Ճշմարտության խորհրդանիշ, որը չի լռում։ Եվ պայքարի խորհրդանիշ, որը երբեք չի դադարում։ Սա է նրանց ժառանգությունը։ Եվ սա է մեր պարտականությունը, պահպանել այդ ժառանգությունը։ Հիշել նրանց, պատմել նրանց պատմությունը։ Եվ երբեք չմոռանալ, որ սերը, ճշմարտությունը ավելի հզոր են, քան ցանկացած համակարգ։ Նույնիսկ Խորհրդային Միության համակարգը։ Նույնիսկ այն համակարգը, որը փորձեց ոչնչացնել Միասնիկյանին, Ավագյանին։
Բայց չհաջողվեց։ Քանի որ նրանց պատմությունը մնաց։ Եվ այսօր մենք այն պատմում ենք ձեզ։ Բայց ամենախորը թաքնված գաղտնիքը դեռ չէր բացահայտվել։ 2021 թվականին, երբ Մատենադարանի հին շենքի նորոգման ժամանակ քանդեցին մի պատը, հայտնաբերվեցին փաստաթղթեր թաքնված երկաթե տուփի մեջ։ Տուփը կնքված էր 1927 թվականին։ Ներսում կային 17 նամակ, գրված Միասնիկյանի ձեռագրով, բայց երբեք չուղարկված։ Նամակները ուղղված էին «Իմ սիրելիս» ին, և դրանք պարունակում էին ճշմարտություն, որը փոխում է ամեն ինչ, ինչ մենք մինչ այդ գիտեինք։ Առաջին նամակը, թվագրված 1923 թվականի հունվարի 4-ով, սկսվում է այսպես. «Սեդա, ես գիտեմ, որ այն, ինչ մենք անում ենք, վտանգավոր է։ Բայց ես չեմ կարող այլ կերպ։ Երբ տեսնում եմ, թե ինչպես են մեր ժողովրդին ճնշում, ինչպես են ոչնչացնում մեր մշակույթը, ես չեմ կարող լռել։ Եվ դու, միակ մարդը, ով հասկանում է ինձ»։ Այս նամակը ցույց է տալիս, որ նրանց հարաբերությունը սկսվել էր ոչ թե սիրո զգացմունքից, այլ քաղաքական համաձայնությունից։ Նրանք երկուսն էլ դեմ էին ՎՉԿ-ի մեթոդներին։ Եվ նրանք որոշեցին միասին պայքարել։ Երկրորդ նամակը, մարտի 18-ից, ավելի անձնական է. «Ես չգիտեի, որ կարող եմ այսպես սիրել։ Դու փոխեցիր ինձ։ Դու ցույց տվեցիր, որ կյանքը ավելին է, քան պաշտոն իշխանություն։ Բայց ես վախենում եմ։ Վախենում եմ, որ մեր սերը կբերի քեզ վտանգի»։ Այստեղ մենք տեսնում ենք, որ Միասնիկյանը արդեն սիրահարված էր Ավագյանին։ Բայց նա գիտակցում էր վտանգը։ Երրորդ նամակը, մայիսի 2-ից, պարունակում է ամենաշոկայինը. «Այսօր ես տվեցի քեզ փաստաթղթերը։ Դրանք ապացուցում են, որ ՎՉԿ-ն ձերբակալել է անմեղ մարդկանց, որ նրանք խոշտանգում են, սպանում են առանց դատաքննության։ Ես գիտեմ, որ եթե Մոսկվան իմանա, ես մեռած եմ։ Բայց ես պետք է անեմ դա։ Քանի որ եթե ես չանեմ, ով կանի»։ Այս նամակը հաստատում է, որ Միասնիկյանը գիտակցաբար դավաճանում էր ՎՉԿ-ին։ Ոչ թե անզգուշությունից, այլ համոզմունքից։ Չորրորդ նամակը, հունիսի 15-ից, ցույց է տալիս, որ Միասնիկյանը գիտեր, որ նրան հետում են, ես նկատեցի, որ ինձ հետում են։ 3 անծանոթ մարդիկ կանգնած էին իմ տան դիմաց։ Այսօր նույն մարդիկը տեսա Կենտկոմի մոտ։ Նրանք կասկածում են ինձ։ Մենք պետք է ավելի զգույշ լինենք։ Բայց չնայած վտանգին, նրանք շարունակեցին հանդիպումները։ 5-րդ նամակը, սեպտեմբերի 8-ից, լի է հուսահատությամբ. «Մոսկվան պահանջում է, որ ես ավելի խիստ լինեմ, որ ավելի շատ մարդկանց ձերբակալեմ։ Բայց ես չեմ կարող։ Ես տեսնում եմ նրանց աչքերը, լսում եմ նրանց աղաղակները։ Եվ ես հարցնում եմ ինձ. ինչի՞ համար եմ ես դարձել կոմունիստ։ Արդյոք դա էր մեր երազանքը՝ ստեղծել նոր բանտեր, նոր խոշտանգումներ»։ 6-րդ նամակը, նոյեմբերի 22-ից, ցույց է տալիս, որ Միասնիկյանը մտածում էր փախչելու մասին. «Ես երազում եմ, որ մենք երկուսս փախչենք։ Գնանք ուրիշ երկիր, որտեղ ոչ ոք չի ճանաչի մեզ։ Որտեղ մենք կարող ենք ապրել հանգիստ, առանց վախի։ Բայց ես գիտեմ, որ դա անհնար է։ Նրանք կգտնեն մեզ ամենուր։ Եվ նրանք կսպանեն մեզ»։ 7-րդ նամակը, 1924 թվականի հունվարի 10-ից, գրված է Ավագյանի ձերբակալումից հետո. «Նրանք վերցրին քեզ։ Եվ ես չկարողացա կանխել դա։ Ես փորձեցի, բայց ես չափազանց ուշ էի։ Հիմա նրանք խոշտանգում են քեզ։ Եվ ես գիտեմ, որ դու չես խոստովանի։ Դու ավելի ուժեղ ես, քան ես երբեք կլինեմ։ Բայց ես չեմ կարող ապրել, գիտենալով, որ դու տառապում ես իմ պատճառով»։ 8-րդ նամակը, փետրվարի 3-ից, ցույց է տալիս Միասնիկյանի հուսահատ փորձը փրկել Ավագյանին. «Ես գրեցի Մոսկվա։ Ես ստեցի։ Ասացի, որ դու անմեղ ես։ Որ քո հոդվածները պարզապես արվեստ են։ Եվ նրանք հավատացին։ Կամ ձացրին, որ հավատացին։ Նրանք ազատ արձակեցին քեզ։ Բայց ես գիտեմ, որ դա ժամանակավոր է։ Նրանք դեռ կվերադառնան»։ 9-րդ նամակը, մայիսի 17-ից, պարունակում է Միասնիկյանի վախերը. «Ես տեսնում եմ, թե ինչպես են նրանք նայում ինձ։ Կասկածանքով, ատելությամբ։ Նրանք գիտեն, որ ես քեզ փրկեցի։ Եվ նրանք չեն ների դա։ Ես գիտեմ։
որ շուտով նրանք կհարձակվեն։ Եվ այս անգամ ես չեմ կարող փրկել ոչ քեզ, ոչ ինձ։ 10-րդ նամակը, հուլիսի 9-ից, գրված է Միասնիկյանի Ավագյանի վերջին հանդիպումից առաջ, վաղը մենք կհանդիպենք։ Ես գիտեմ, որ դա վտանգավոր է։ Բայց ես պետք է տեսնեմ քեզ։ Պետք է ասեմ քեզ, որ ես սիրում եմ քեզ։ Որ դու միակ իմաստն ես իմ կյանքում։ Եվ որ ես պատրաստ եմ մեռնել քեզ համար։ 11-րդ նամակը, օգոստոսի 15-ից, գրված է Միասնիկյանի հեռանալուց հետո, ես հեռացա Երանից։ Նրանք ստիպեցին ինձ։ Ես փորձեցի դիմադրել, բայց ապարդյուն էր։ Հիմա ես լեզգին ստանում եմ։ Հեռու քեզանից։ Եվ ես չգիտեմ, թե երբ կտեսնեմ քեզ կրկին։ Կամ արդյոք ընդհանրապես կտեսնեմ։ 12-րդ նամակը, սեպտեմբերի 28-ից, ցույց է տալիս, որ Միասնիկյանը լսել էր Ավագյանի կրկին ձերբակալման մասին, նրանք կրկին վերցրին քեզ։ Այս անգամ մեղադրանքը ավելի լուրջ է։ Լրտեսություն։ Դա մահապատիժ է։ Ես գրեցի Մոսկվա։ Աղաչեցի։ Եվ նրանք համաձայնեցին փոխել մահապատիժը աքսորի։ Բայց 6 տարի Սիբիրում նշանակում է մահ։ Եվ ես գիտեմ, որ դու չես վերապրի։ 13-րդ նամակը, նոյեմբերի 11-ից, լի է մեղքի զգացումով, սա ամբողջը իմ մեղքն է։ Ես քեզ ներգրավեցի այս պայքարի մեջ։ Ես տվեցի քեզ այն փաստաթղթերը։ Եվ հիմա դու տառապում ես իմ պատճառով։ Ես երբեք չեմ ների ինձ։ Երբեք։ 14-րդ նամակը, 1926 թվականի հունվարի 5-ից, ցույց է տալիս, որ Միասնիկյանը դեռ փորձում էր կապ պահպանել Ավագյանի հետ, ես գտա ճանապարհ քեզ նամակ ուղարկելու։ Մի մարդ, ով գնում է Սիբիր։ Նա խոստացավ հանձնել քեզ իմ նամակը։ Ես գիտեմ, որ դա վտանգավոր է։ Բայց ես պետք է իմանամ, որ դու ողջ ես։ Որ դու դեռ պայքարում ես։ 15-րդ նամակը, մարտի 14-ից, վերջին նամակն է, որը Միասնիկյանը փորձեց ուղարկել Ավագյանին, Սեդա, ես լսեցի, որ դու հիվանդ ես, որ Սիբիրի ցուրտը սպանում է քեզ։ Եվ ես ոչինչ չեմ կարող անել։ Ես այստեղ եմ, անօգուտ, անկարող։ Ես կորցրել եմ ամեն ինչ։ Իմ պաշտոնը, իմ ազդեցությունը, իմ ապագան։ Բայց ամենակարևորը, ես կորցրել եմ քեզ։ Եվ առանց քեզ կյանքը իմաստ չունի։ 16-րդ նամակը, մարտի 20-ից, գրված է Միասնիկյանի մահից 2 օր առաջ, ես որոշեցի։ Ես չեմ կարող այլս ապրել այսպես։ Ամեն օր արթնանում եմ մտածում, դու որտեղ ես, ինչ ես անում, արդյոք ողջ ես։ Եվ ամեն գիշեր քնում եմ, երազելով քեզ։ Բայց երազները բավական չեն։ Ես ուզում եմ իրական լինել քեզ հետ։ Եվ եթե չեմ կարող լինել քեզ հետ այս կյանքում, ապա կլինեմ հաջորդում։ 17-րդ նամակը, մարտի 21-ից, վերջին նամակն է, Սեդա, երբ դու կարդաս այս նամակը, ես արդեն մեռած կլինեմ։ Ես գիտեմ, որ դու կբարկանաս ինձ վրա։ Կասես, որ ես թույլ եմ, որ ես պետք է պայքարեի։ Բայց ես այլս ուժ չունեմ։ Ես տվեցի ամեն ինչ։ Եվ ես կորցրել եմ ամեն ինչ։ Հիմա ես ուզում եմ միայն մի բան, հանգիստ։ Եվ հույս ունեմ, որ մի օր, երբ դու էլ կգաս, մենք կհանդիպենք կրկին։ Եվ այդ անգամ ոչ ոք չի կարող մեզ բաժանել։ Այս նամակները ապացուցում են, որ Միասնիկյանը ինքնասպանություն գործեց։ Նա չէր կարող ապրել առանց Ավագյանի։ Եվ նա որոշեց վերջ տալ իր տառապանքներին։ Բայց ինչու՞։ Այս նամակները երբեք չուղարկվեցին։ Ով թաքցրեց դրանք Մատենադարանի պատի մեջ։ Պատասխանը գտնվում է վերջին էջում։ Այնտեղ գրված է, այս նամակները գտա Ալեքսանդր Միասնիկյանի սեղանի դարակում նրա մահից հետո։ Ես գիտեի, որ եթե ՎՉԳ-ն գտներ դրանք, Սեդա Ավագյանը կսպանվեր։ Այնպես որ, ես վերցրի դրանք թաքցրի։ Հույս ունեմ, որ մի օր, երբ ամեն ինչ փոխվի, ինչ-որ մեկը կգտնի դրանք կպատմի ճշմարտությունը։ Հակոբ Կարապետյան, 1927 թվականի մարտի 25։ Կարապետյանը, Միասնիկյանի ընկերը, փրկեց այդ նամակները։ Նա գիտեր, որ դրանք ապացույց են ինքնասպանության։ Եվ նա գիտեր, որ եթե ՎՉԳ-ն իմանար, որ Միասնիկյանը ինքնասպանություն է գործել սիրո պատճառով, նրանք կհարձակվեին Ավագյանի վրա։
Այնպես որ նա թաքցրեց նամակները։ Եվ նա տարավ այդ գաղտնիքը գերեզման։ Բայց հիմա, գրեթե 100 տարի հետո, ճշմարտությունը վերջապես բացահայտվեց։ Միասնիկյանը Ավագյանը ոչ միայն սիրահարներ էին։ Նրանք նա ընկերներ էին, ովքեր պայքարեցին համակարգի դեմ։ Նրանք փորձեցին բացահայտել ՎՉԳ-ի հանցագործությունները։ Եվ նրանք վճարեցին իրենց կյանքով։ Արդյոք նրանց զոհողությունը արժեր։ Արդյոք նրանց պայքարը փոխեց ինչ-որ բան։ Պատասխանը՝ այո, ոչ։ Ոչ, քանի որ խորհրդային համակարգը շարունակեց ճնշել մարդկանց տասնամյակներ շարունակ։ Բայց այո, քանի որ նրանց պատմությունը ոգեշնչեց ուրիշներին։ Ցույց տվեց, որ նույնիսկ ամենահզոր համակարգի դեմ կարելի է պայքարել։ Եվ որ սերը ճշմարտությունը կարող են լինել ավելի հզոր, քան վախը, ճնշումը։ Այսօր, երբ մենք կարդում ենք այս նամակները, մենք տեսնում ենք ոչ թե պարզապես պատմական փաստաթղթեր։ Մենք տեսնում ենք երկու մարդկանց սրտերը։ Նրանց վախերը, նրանց հույսերը, նրանց սերը։ Եվ մենք հասկանում ենք, որ նրանք ոչ թե հերոսներ էին, այլ պարզապես մարդիկ։ Մարդիկ, ովքեր սիրեցին, տառապեցին, սխալվեցին։ Բայց նա մարդիկ, ովքեր չհրաժարվեցին իրենց համոզմունքներից։ Ովքեր պայքարեցին մինչ վերջ։ Եվ սա է նրանց իսկական ժառանգությունը։ Ոչ թե այն, որ նրանք սիրահարներ էին, այլ այն, որ նրանք պայքարողներ էին։ Որ նրանք չվախեցան համակարգից։ Որ նրանք ընտրեցին ճշմարտությունը, նույնիսկ երբ գիտեին, որ դա կարժենա նրանց կյանքը։ Արդյոք մենք կարող ենք անել նույնը։ Արդյոք մենք պատրաստ ենք պայքարել անարդարության դեմ, նույնիսկ երբ դա վտանգավոր է։ Արդյոք մենք պատրաստ ենք պաշտպանել ճշմարտությունը, նույնիսկ երբ բոլորը մեզ դեմ են։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանը յուրաքանչյուրս պետք է գտնենք ինքներս մեզ համար։ Բայց մի բան հաստատ է։ Միասնիկյանի Ավագյանի պատմությունը չի ավարտվում նրանց մահով։ Այն շարունակվում է մեր մեջ։ Ամեն անգամ, երբ մենք ընտրում ենք ճշմարտությունը ստի փոխարեն։ Ամեն անգամ, երբ մենք պայքարում ենք անարդարության դեմ։ Ամեն անգամ, երբ մենք սիրում ենք, չնայած վտանգին։ Մենք շարունակում ենք նրանց պայքարը։ Եվ մենք պահպանում ենք նրանց հիշատակը։ Սա է իսկական հարգանքը, որը մենք կարող ենք տալ նրանց։ Ոչ թե մոռանալ նրանց, այլ հիշել։ Պատմել նրանց պատմությունը։ Եվ ապրել այնպես, ինչպես նրանք ապրեցին, համարձակ, ազնիվ, սիրով լի։ Քանի որ վերջում հենց սա է կարևորը։ Ոչ թե որքան ժամանակ ապրեցինք, այլ թե ինչպես ապրեցինք։ Եվ Միասնիկյանը Ավագյանը ապրեցին լիովին։ Նույնիսկ եթե դա եղավ կարճ։ Նույնիսկ եթե դա եղավ ցավոտ։ Նրանք ապրեցին ճշմարիտ։ Եվ դա է ամենակարևորը։